Ստերեոտիպ կորցրել ենք, զգալապես կորցրել ենք, պիտի ետ բերենք այդ զգացումը, պիտի զգանք, որ մենք տեր ենք մեր երկրին, սա է ամենակարևորը, տան տղամարդը պիտի տան տղամարդ լինի, տանը զգան, որ եթե նա ասենք Աստված մի հարասե հիվանդացավ, տանը շատ ծանր վիճակ է, որտեղ տան գլուխը հիվանդ է, այդ չեմ ասում անպայման տղամարդ, կարող է տատիկ է այդ վիճակում լինել, ով որ տերն է, մենք այդ տիրոջ վիճակում պիտի լինենք, ցավոք սրտի հիմա այդպիսին չի, չենք զգում, որ տեր կա, եթե երեկվա հայտարարությունը ինչ որ տեղ, ինչ որ ձևով, ինչ որ տեղ, ինչ որ ձևով ասենք թե ընդունելի է, բայց այդ կարգի ընդունելի լինելը պետք չի մեզ, մենք ուզում ենք իմանանք, որ սա մեր մտածողությունն է, սա մեր տեր կանգնելու ընդունակությունն է, որ մենք դնում ենք հասարակության առաջ, ոչ թե ինչ որ մի պատահական բան հանկարծ ես մի նախադասությունը մեզ հարմար եկավ, ուրա, այդ չեղավ այդպես, այդպես ապրել չի լինի, այդպես տուն պահել չի լինի, դմուրած կանի վիճակ է, ես որ փողոցով անցնում ես, հանկարծ ինչ որ մեկը գրպանից շատ է հանում տալիս, ասես վայ, այսօր գործերս հաջող գնացին, ուրեմն այսօր ընդհանրապես սրանից հետո հաջողակ է լինելու, այդպես չի, պիտի կարողանանք այն վիճակը ունենալ, որ միշտ մեզ համար լինի նպաստավոր մեր ընտանիքը պահելու, մեր երկիրը պահելու նպաստավոր վիճակի մեջ հայտնվենք, այդ վիճակը մեզանում բացակայում է, ցավոք սրտի, այսքան շատ կուսակցություններ ունենալով հանդերձ, չունենք այն ուժը, որ բոլորին հավաքի մի տեղ, անցյալ անգամ ես մի անգամ այստեղից ելույթ եմ ունեցել, այս նույն մտահոգությունն է ինձ համար, ինչու մեր կուսակցությունները չեն կարողանում իմի հավաքվել, ասեն, գոնե մեկ հարցում, մի խնդրում իրենք բոլորը միասին լինեն, այդ մեկն էլ չկա, ցավալի է, եվ պիտի բարձրաձայն ասենք, կուսակցություններ, ցավալի է, մենք անձնապես կարող է պատահել այս կուսակցությանը, այն կուսակցությանը համակիր լինենք, նրա ինչ-որ խնդիրների մոտիկ լինենք, բայց չենք զգում, որ դրանք իրենց զգում են այս երկրի տերը, որտև տերը ընտանիքի հոր նման երեխաների մեջ տարբերություն չի դնում, մեծի փոքրի տարբերություն չի դնում, շատ վաստակողի, քիչ վաստակ բերողի միջև տարբերություն չի դնում, այդպես ընտանիք չի պահվում, մենք չենք կարողանում ընտանիք պահել, և դրա համար է, որ հիմա իվերջո եկել ենք ազատամարտիկներին ենք, այսպես ասել, նրանց կողքին կանգնել, որտեղ մենք գիտենք, որ այդ մարդիկ, այդ էլ մարդիկ են, որոնք ամենածանր ժամանակ գնացին և տեր կանգնեցին իրենց երկրին, և եթե նրանք չլինեին, այսօրվա մեր երկիրը, այսօրվա մեր ազատությունը, մեր հանրապետությունը, մեր հավաքները չէին լինի, նրանք մեզ այդ հնարավորությունը տվեցին, ցավալի է, որ նրանք նորից վերադառնում են հրապարակ, շատ ցավալի է, պետք է այնպես լիներ, որ մենք արդեն նրանց առաջի տվածից հետո կարողանայինք այս երկիրը բարձրացնել, այս երկիրը չկարողացան բարձրացնել, այդքան շատ կուսակցություն ունենալով հանդերձ, այդ միակ անհանգստությունն է, իմ անհանգստությունը դա է, անձնապես իմ անհանգստությունը, որ բավականին տարիքառած մարդ եմ, և երեխաներ, և թորներ, և ծորներ, ամեն ինչ ինչ-որ Աստված ինձ տվել է, ես նրանից շատ գոհ եմ, բայց այդ մեկը, որտեղ ես եմ պատասխանատուն, այդ պատասխանատության պակասը ես զգում եմ, ես որպես քաղաքացի չեմ կարողացել եմ վիճակում լինել, որ այսօրվա այս հավաքների առաջ չկանգնենք, սա ցավալի բան է, և կարծում եմ, որ մեր հավաքները, ազատամարտիկների այս հավաքները պետք եղած
կարգը չունեն։ Քիչ ենք մենք։ Աստերույթին արդեն որդը ընկել է մեր հոգու մեջ, այդքան կարելի է երկիրը լքել, այդ աստիճան կարելի է լքել, դա ուր է գնում, ախր ուր է գնում, ուր է գնում այդ մարդիկ, եւ բոլորի համար էլ կա ինչ որտեղ, գիտեք, ինչ որտեղ արդարացնող ինչ որ բան կա, այդ չեք կարողանում ապրել, դա չես կարողանում ապրել, տանդ մեջ տիրություն արա։ Արի կանգլի տեր եղիր քո երկրին, որ կարողանաս ապրել, դու էլ ապրես, ընտանիքն էլ ապրեցնես, ոչ թե ես հարևանների դռները փողուշի սեղանի հացուտող դառնաս, թերմացկներ ուտես, ես նրանց բոլորին թերմացկուտող եմ համար, բոլորին։ Ես շատ կուզենայի, որ մեր այս հավաքները պետք է այնքան մեծանան, այնքան շատ լինի այս հավաքը, որ հետո արդեն միանգամից ընդհատվի ու վերջանա, ինչ որ մի բան լինի, երեկվա որոշումը, որը մենք լսեցինք, ցավոք սրտի չի ուրախացնում ես, չի ուրախացնում ոչ թե նրա համար, որ այս ուղղվածությունը, քաղաքական այս ուղղվածությունը ինձ գրավում է, թե չի գրավում, այլ որովհետև դա հոգով չի արված, որովհետև դա արված է պարտադրանքի ձևով, մարդու կզզացնում են, ասում են, այսպես են լուսում, այդպես, այդ չեղավ, այդ ոչ ազատություն է, ոչ շնոր է, ոչ մի բան չի, կզված մարդու վիճակ է, ամոթ է տեսակ վիճակում հայտնվելը։ Մեզ մի բան է մնում միայն, կարողանանք մեր մեջքը ուղղել, եթե մենք մեր մեջքը ուղեցինք, եթե այնպես եղավ, որ մեզ չկարողացանք կզացնել, այն ժամանակ մենք մեր երկիրը կունենանք եւ տեր կլինենք, թե չէ ոչինչ չի ստացվի։ Համենայնդեպս ես այդպես եմ կարծում եւ ես կզվողներից չեմ։